օգտագործեք մեկնաբանությունների համար։ Ուրեմն ես Անահիտ Թակթալյանն եմ եւ ես աշխատել եմ որպես հոգեբան 17 տարի դպրոցների մեջ։ Այսօր թարգմանում եմ մեր համար Մարիամ Հովանեսյանը եւ մենք ունենք մեր հետ երկու ուրիշ դպրոցի հոգեբաններ, բայց կուզեի առաջ ասեի, որ մենք այսօր ձեզի strategies եւ toolbox ենք տալու, որ շատ բաներ կարող եք սովորեք եւ տանեք ուսուցչուհիներին, ուսուցիչներին սովորացնեք, որ դասարանի մեջ օգտագործեն social emotional learning-ը։ Lori Jan, introduce yourself, please. My name is Lori Gibjahizian. I'm a school psychologist. I've been working in public schools for 11 years with children ages preschool to high school. Sorry, I'm speaking in English. Hi, and I'm going to proceed. Բարևձեզ, իմ անունն է Լորի Գյուվջեհիզյան։ Ես դպրոցում եմ եղել մոտավորապես 11 տարի։ Anything else, Lori Jan? No, that's good. Thank you. Hello, everyone. My name is Anna Idinyan, and I have been a school psychologist for 9 years, and I mainly work in the high school setting. I'm very excited to be here with all of you today. Բարևձեզ, ես Աննա Այդինյանն եմ, ես եղել եմ շատ տարիներ եղել եմ դպրոցական հոգեբան եւ ուրախ եմ այսօր ձեզ հետ լինել այստեղ։ Next slide, please. Next slide, please. So this is our agenda for today. In part one of this presentation on Monday, you had specifically asked for a curriculum that you can be trained in and utilize in the classroom or school-wide. Այսպիսով սա մեր այսօրվա օրակարգն է լինելու։ Մեր հանդիպման առաջին մասում դուք խնդրեցիք, որպեսզի նաև ունենանք դասընթաց հատուկ կրթական ծրագրով, որպեսզի կարողանանք Can you please repeat the last part? Sure. To use in the classroom or school-wide. Օգտագործելու դպրոցներում կամ դասընթացի ժամանակ. So we're going to talk about the zones curriculum. Մենք խոսելու ենք գոտիների վերաբերյալ, գոտիների դասընթաց. So first we'll start with the importance of emotional regulation. Սկզբից կխոսենք հուզական կարգավորման կարևորության մասին. Then we'll get into the zones of regulation curriculum. Հետո կանցնենք գոտիների կարգավորման ուսուցմանը. And the zones in the classroom and what that looks like. Հետո այդ գոտիները դասարանում եւ թե ինչ տեսք ունեն դրանք. And as zones toolbox. Եվ նաև այդ գոտիավորման գործիքների մասին. Middle and high school tools and mindful moments. Այդ գործիքները միջին եւ ավագ դպրոցների համար եւ մտքի կենտրոնացման պահ. Next slide, please. Why is emotional self-regulation important for kids? It's our ability. I'm sorry. Okay. Ինչու է հույզերի կարգավորումը կարևոր երեխաների համար? It's our ability to regulate emotions. It helps us calm down during times of high emotion and control negative urges during times of emotional distress. Դա մեր ունակությունն է կարգավորելու, ինքնակարգավորելու մեր հուզումնական վիճակը եւ հանգստանալու, երբ որ մենք բարձր հուզական վիճակում ենք գտնվում. It helps prevent depression, aggression, and other emotional states. Օգնում է կանխել դեպրեսիան, ագրեսիան եւ այլ հուզական վիճակները. Or behaviors that could be dangerous to ourselves or others.
կամ այն իրավիճակը, որը կարող է բացասական լինել մեր եւ դիմացինի համար։ Is also important for mental health, academic achievement, Ու նաև կարևոր է հոգեկան առողջության համար եւ ակադեմիական նվաճումների and positive social relationships, which are crucial life skills for success in life and schools. ու նաև սոցիալական դրական հարաբերությունների մեջ, որը նաև հաջողություն է միջավայրում եւ դպրոցներում։ Now I'm going to pass it on to Lori to describe the zones of regulation curriculum. Հիմա փոխանցեմ Լորին, որպեսզի մեզ բացատրի գոտիավորման կրթական ծրագիրը։ So we're excited to share with you the zones of regulation curriculum. Ուրախ եմ կիսվել ձեզ հետ կրթական ծրագիրը գոտիավորման։ The lessons and activities were designed by Leah Cooper, who's a licensed occupational therapist, to help gain skills in the area of self-regulation. Դասընթացների եւ արժությունները նախագծվել է Leah Cooper-ի կողմից, ով աշխատում է այդ ուղղությամբ կանոնավորելու գործընթացը։ It is an evidence-based program, and we obtained permission from the publisher to translate and share some of the resources with you today. Այս ծրագիրը ապացույցների վրա հիմնված է եւ նախատես մեզ թույլ է տրված որպեսզի կիսվենք ձեզ հետ եւ թարգմանվի։ We will provide a basic introduction of the curriculum, but this is not a full training of the program. Սա ծրագրի ամբողջական տրամադրումը չէ, այլ մենք ներկայացնելու ենք ծանոթացում ծրագրին։ Trainings are offered and something we can discuss later if you are interested. Բայց ծրագիրը հասանելի է եւ մենք կարող ենք հետագայում քննարկել այն, ինչպես ձեռք բերել։ Now Anna is going to discuss the theories behind the zones of regulation curriculum. Հիմա Աննան կներկայացնի թեորիաները գոտիավորման ետևում։ So the zones of regulation is a program that uses cognitive behavioral approach to teach self-regulation. Զոնավորման կրթական ծրագիրը, որ ետևում կանգնած է ճանաչողական կամ կոգնիտիվ վարքաբանական թեորիան, տեսությունը։ It categorizes the different ways we feel into 4 colored zones. Այն բաժանում է կատեգորիաների կամ խմբերի անում ենք։ The program provides strategies that teach students to become more aware of and independently control their emotions and impulses. Այդ տեսությունը տրամադրում է ստրատեգիա, մարտավարություն ուղղորդելու երեխաներին ցույց տալ, թե ինչպես են իրենք զգում կամ հասկանում։ Manage their sensory needs. Ու նաև կարողանան կառավարել իրենց զգացական կարիքները and improve their ability to problem solve conflicts. Ու նաև բարելավեն իրենց կարողությունը ինքնուրույն լուծելու խնդիրները։ Next slide, please. So the program also helps students identify their feelings and level of alertness. Ծրագիրը նաև օգնում է աշակերտներին, որպեսզի դասակարգեն իրենց զգացմունքները եւ տան անուններ դրանց։ Understand how their behavior impacts those around them. Ու հասկանան, թե ինչպես է իրենց դրամատրությունը ազդում շրջակայքի վրա։ And learn what tools they can use to manage their feelings and state of mind. Ու նաև սովորեցնում է, թե ինչ գործիքներ նրանք կարող են օգտագործել, ցույց տալու նրանց զգացմունքները եւ
մտքի կարգավիճակը։ And now Lori will go into more detail about the program and how it's used in the classroom. Հիմա Լորին ավելի մեզ կմանրամասնի այդ գործիքների վերաբերյալ եւ թե ինչպես են դրանք օգտագործվում դասարաններում։ Next slide, please. So I will now talk about the zones of regulation curriculum, how to teach it to an entire class and use it individually with children. Ես խոսելու եմ գոտիավորման ուսումնական ծրագրի վերաբերյալ մանրամասն, ինչպես կարող ենք այն օգտագործել դասարաններում եւ անհատական երեխաների համար։ This poster outlines the basics of how our feelings and states determine what zone we are in. Այս սխեման, այս նկարները ցույց են տալիս մեր հիմնական զգացողությունները եւ թե ինչպես են դրանք դասակարգվում։ This is one of 4 translated resources that Anahid translated for us and is available to you in the shared Google Drive. Սրանք 4 թարգմանված նյութեր են, որոնք մեզ համար թարգմանել է Անահիտը ու այն հասանելի է այն ֆայլում, որ կիսվել ենք Google Drive-ով։ The blue zone is used to describe low states of alertness and down feelings, such as when you're feeling sad, tired, sick, or bored. Կապույտ զոնան գոտին մեզ նկարագրում է նվազագույն վիճակը հոգեվիճակը, որ կարող ենք ունենալ, օրինակ տխրություն, հոգնածություն, զայրույթ։ The green zone is used to describe a calm state of alertness. A person may be happy, focused, content, ready to learn. Կանաչ գոտին մեզ նկարագրում է տրամադրվածության երջանիկ հոգեվիճակը, օրինակ ուրախություն, հանգստություն, կենտրոնացում։ This zone is the optimal learning. This is where optimal learning occurs. Այստեղ է որտեղ այս զոնայում է, երբ որ հիմնական սովորելու ցանկություն առաջանում է, գալիս է։ The yellow zone is used to describe a heightened state of alertness or elevated emotion. However, one has more control over their emotions in this zone. Դեղին գոտին ցույց է տալիս ավելի բարձրացված հուզական վիճակ, որը ամեն դեպքում կառավարելի է։ A person may be stressed, frustrated, anxious, nervous, silly. Անձը այդ վիճակում լինում է ծիծաղելի, մտահոգված, մի փոքր հիասթափված։ The red zone is used to describe extremely heightened state of alertness and intense emotion. Կարմիր գոտին նկարագրում է բացարձակ հուզական վիճակ, բարձրացված վիճակ, այսինքն մաքսիմալ հուզական վիճակ։ So a person may be experiencing anger, rage, devastation, terror in this zone. Ու անձը հնարավոր է այս հոգեվիճակում զգում է զայրույթ, վախ, հսկողության կորուստ։ Next slide, please. These tiles have also been translated and provided to you, and I'll share a few ways of using these to teach and utilize the program. Այս նյութերը նույնպես թարգմանվել են, որպեսզի համընդհանուր օգտագործման համար տրամադրվեն եւ հասանելի են։ Before I show example lessons, I wanted to share how I use this program as a school psychologist. Մինչև հիմնական դասընթացին անցնելը կուզեի կիսվել, թե ես ինքս ինչպես եմ օգտվում այս նյութերից։ So I attended the full training offered by the publisher many years ago with a few of my colleagues at the elementary school that I worked at. Ես օգտվել եմ այս նյութերից մի քանի տարի առաջ նախակրթական աստիճանի դպրոցում։ And after that, I've taught the program to teachers, and I've helped them teach the program to entire classrooms.
Դրանից հետո կիսվել եմ նյութով փորձառությունից հետո դասատուների հետ եւ սովորեցել եմ թե ինչպես նրանք կարող են կիսվել այն դասարաններում. I mostly use the program to individually work with children who are struggling to regulate their emotions. Ու ավելի շատ օգտագործում եմ այս դասընթացը անհատական երեխաների հետ, ովքեր բարդություն ունեն արտահայտելու, կարգավորելու իրենց զգացմունքները. Now at the middle school I work at, I don't reference emotions by color with older students. Այն դպրոցում, որտեղ հիմա օգտագործում եմ դասընթացը, գունային մոտեցում չեմ օգտագործում մեծ տարիքի երեխաների համար. But I use the fundamentals of the program all the time, regularly. Բայց անընդհատ օգտագործում եմ հիմնական դրույթները այս ծրագրի. Next slide, please. So the tiles can be used in several ways to teach the program. Այս կտրոնները տարբեր մոտեցումով կարելի է օգտագործել, որպեսզի սովորեցնել ծրագիրը. They can be enlarged and used to make a poster in the classroom as a constant visual, just like the picture on the left. Ինչպես տեսնում եք ձախ կողմի նկարում, նրանք կարող են օգտագործվել մեծացված վիճակում, որպես պոստերներ դասարանում դրվելու համար. Making the poster can be a whole group lesson. Ու պոստերի կառուցումը, ստացումը կարող է լինել մի ամբողջ դասընթաց. Where after the students have been introduced to the colors, they can help place the emotion in the right place. Որի ժամանակ աշակերտներին կարող է ներկայացվել գունային բացատրությունը, թե ամեն գույնը ինչի համապատասխան է ու իրենք սկսեն կառուցել այդ պոստերները. And then the emotions are reinforced by color, by facial expression, and by words. Ու այս մոտեցման ժամանակ էմոցիաները, զգացմունքները արտահայտված են գույներով, դիմային դեմքի արտահայտություններով. The picture on the right is using colored paper like this, and the tiles cut up into little pieces. Ինչպես տեսնում եք աջ կողմի նկարում, օգտագործված են սովորական գունավոր թղթեր, սրանց նման եւ օգտագործված են կտրոնները կտրատած վիճակում. This can be a whole group lesson or an individual lesson to reinforce what emotion goes in which zone. Սա կարող է լինել խմբային աշխատանք կամ անհատական երեխայի հետ ներկայացնելու, թե յուրաքանչյուր գույն եւ արտահայտություն ինչ զգացմունքի է համապատասխան. Next slide, please. This slide shows what a zone's class can look like. Սրանք ցույց են տալիս, թե գոտիները ուրիշ ինչ այլ մոտեցումներ կարող են ունենալ. Once students understand what each color means, you can create something like the first two pictures right at the front of the classroom or the entrance of the classroom. Երբ որ արդեն աշակերտները հասկանան, թե յուրաքանչյուր գույն ինչ զգացմունքի է համապատասխան, դրանց իմաստը հասկանան, արդեն կարող եք պատրաստել դասարան ինչ-որ մի անկյունում առաջի ու երկրորդ մոտեցումների պես. Students can get in the routine where they walk in and they put their name or a magnet or a picture in which zone they are currently feeling. Աշակերտները կարող են ունենալ այսպես մի պահ իրենց օրակարգում, երբ որ անցնելուց կամ դասարան մտնելուց իրենք նշում են անում, թե ներկա պահին ինչ զգացմունք ունեն, ինչպես են զգում. This teaches students to recognize how they are feeling. Սա սովորացնում է աշակերտին հասկանալ, թե իրենք ինչպես են զգում. And it gives teachers immediate feedback on where students are emotionally. Ու նաև տեղեկացնում է հենց ուսուցչին, թե աշակերտը այս պահին էմոցիոնալ ինչ աստիճանում է գտնվում. This way teachers know which students are ready to learn and which ones need more support.
Այսպես ուսուցիչը կհասկանա, թե որ աշակերտն է էմոցիոնալ պատրաստ ուսուցմանը դասընթացին, որ աշակերտը դեռ ինչ-որ հոգատարության կարիք ունի։ Be adjusted as many times in the day as you want and can serve as regular check-ins. Ու այս գործընթացը կարող է տեղի ունենալ այնքան անգամ ինչքան որ ուսուցիչը կցանկանա, դուք կցանկանաք եւ կարող է դառնալ այսպես ասած արարողակարգ դասընթացի ընթացքում. The middle poster it allows for students to tap what zone they're in. Երրորդ նկարը հնարավորություն է տալիս աշակերտին, որպեսզի ձեռքի ափով ծափ տա եւ ցույց տա, թե որ կարգավիճակում է գտնվում հուզական. This one is quick and doesn't require students to use language, which can be beneficial for children who are not able to verbalize how they feel. Սա արագ գործընթաց է եւ կարիք չկա բառացի բացատրության ու ավելի հեշտացնում է աշակերտի հնարավորությունը բացատրելու իր հոգեվիճակը. The two pictures on the right are resources that can be used by students individually. Վերջին երկու նկարները ցույց են տալիս օրինակներ անհատական աշակերտի համար, որ կարող են իրենց համար կազմել եւ ցույց տալ սեփական հոգեվիճակը. This can be a whole class art activity where students can make their own and keep it at their desk or their backpacks. Սա կարող է ձևակերպվել որպես խմբային ընդհանուր դասարանում աշխատանք կամ անհատական հանձնարարություն, որպեսզի պատրաստեն եւ իրենց սեղանի վրա ունենան դասի ժամանակ. This is helpful for periodic check-ins, especially when a student is very upset and not able to use their words to share how they feel. Սա շատ օգտակար է անհատապես աշակերտի համար, երբ որ նրանք օրինակ վատ նվազագույն զգացմունքային վիճակում են եւ չեն ցանկանում կիսվել, ցույց են տալիս այս գործիքների շնորհիվ. This is also good for students who prefer to privately communicate their emotions versus publicly, like the first two pictures. Նաև այն աշակերտները սովորաբար երբ որ ցանկանում են գաղտնի կերպով իրենց էմոցիան ցույց տալ ու չեն ուզում այն հասարակայնացնել, իրենց համար հաճելի է օգտվել այս գործիքներից. As it is very common for students to make it seem like they're okay in front of their peers, but they actually are in need of support. Ու սա այն աշակերտների համար է, որ ցույց են տալիս, որ լավ են, երբ որ իրենց հարցնում են, բայց իրականում վատ վիճակում են գտնվում ու ուզում են կիսվել. Next slide, please. So once a student knows which emotion goes in what zone and able to identify how they feel, ու երբ արդեն լիարժեք աշակերտը տեղեկացված է ու գիտի, որ գունային գոտին ինչ զգացմունքային վիճակի է համապատասխանում, the next step is for students to create their own toolbox, which has also been translated and a resource for you. Հաջորդ քայլն է աշակերտներին հնարավորություն տալ ստեղծելու իրենց անձնական գործիքների թերթիկը, որը նույնպես հասանելի է եւ թարգմանված է ձեզ համար. We will discuss various tools with you, but this activity is meant for students to identify which tools work for them. Սա նախատեսված է այն աշակերտների համար, որոնք գիտեն, որ գործիքն է լսվեց վերջին նախադասությունը. Maybe Mekhadas assess Garzam. Այս գործիքների արքրիկը, այսպես ասած, թերթիկի վրա նախատեսված է այն աշակերտների համար, ովքեր գիտակցում են, թե իրենց հուզումնական վիճակը, որ
որ գոտին է համապատասխան։ This is easy to reference and gives students a sense of ownership of which tool to use themselves or to seek adult support. Ու սա հնարավորություն է ստեղծում անհատական աշակերտների համար ներկայացնելու իրենց կարգավիճակը, ուսումնական վիճակը ցուցադրելու գրավոր կերպով։ Next slide, please. This is the last resource that we translated for you from the curriculum. Սա ծրագրից թարգմանված վերջին նյութն է, որ ունենք ձեզ համար։ These tiles are a menu of tools that students can choose from. Սա կարծես ցանկ լինի զգացմունքների, գործիքների, որտեղից կարող են օգտվել, ընտրել աշակերտները։ These can also be enlarged and put up in the classroom, or can be in a designated spots where students know to go and get them. Սրանք նույնպես կարող են մեծացվել եւ փակցվել դասարաններում կամ անհատական աշակերտներին հասանելի լինել, որ աշակերտները իմանան որտեղ գնալ։ Another activity to reinforce using the tools is to cut them up and put them in an envelope or a basket in the classroom. Մեկ այլ վարժություն, որ կարող ենք անել այս գործիքների հետ, դրանք կտրել եւ օգտագործել արկղիկ կամ այն պահելու ինչ որ ֆայլ. And then once a day just pick one and then practice it with the whole class. Ու օրվա մեջ նրանք կարող են ընտրել մի հատ թերթիկը եւ կիսվել փորձել դասարանում։ For example, one of them is jumping jacks, so you would pick that one and the whole class can practice jumping jacks together. Ու դրանցից մեկը կարող է լինել կքանիստը, ու կարող է աշակերտը վերցել կքանստում գործիքը ու փորձել ամբողջ դասարանի հետ։ This way, when a student is in a heightened state, they've practiced various tools and it will come easier to them. Ու երբ որ աշակերտը որոշ զգացմունքային աստիճանում է գտնվում, նա կարող է գործնական անել այս վարժությունները եւ դա իրեն օգտակար լինել։ So now Anna will discuss how zones can be used in middle and high school. So next slide, please. Հիմա կքննարկենք, թե ինչպես են օգտագործվում այս գործիքները միջին եւ ավագ դպրոցների համար։ So even though zones curriculum is primarily used in elementary school, it can also be adapted for older children in middle and high school. Չնայած որ այս ծրագիրը նախատեսված է հիմնականում ցածր դասարանների համար, բայց այն կարող է նաև ադապտացվել միջին եւ ավագ դպրոցների երեխաների համար։ Older children also have a difficult time expressing their emotions. Որովհետև ավագ դասարանի երեխաները, մեծ հասակ երեխաները նույնպես ունեն դժվարություն արտահայտելու իրենց զգացմունքները։ So encourage student self-expression of emotion and personalizing feelings through art, music, dance, movement, writing, poetry. Ու հնարավոր է նրանց ուղղորդել, արտահայտել իրենց զգացմունքները արվեստի, երաժշտության, պարի, որոշ շարժումների եւ նույնիսկ պոեզիայի միջոցով։ For example, students can create a collage from magazine clippings or images they find on the internet that represents each zone. Օրինակ, աշակերտը կարող է ինքը ստեղծել նկարների կոլաժ, որպեսզի օրինակ թերթերից, ամսագրերից կտրտված նկարներով կամ ինտերնետից իրենց փնտրած պատկերներով ստեղծել կոլաժ։ And, they can create visuals of the zones or emotions they experience using role models as inspiration.
Նրանք կարող են իրենց գոտիները զգացմունքների ստեղծել օգտագործելով կերպարներ մոդելային իրենց սիրած հերոսների այսինքն ընդօրինակման կերպարներ Thank you. Next slide, please. So art therapy is a great way to practice self-expression. Արվեստի թերապիան հիանալի միջոց է, որպեսզի արտահայտես քո զգացմունքային վիճակը։ A form of art therapy for students would be to draw a wheel of emotions divided into 8 sections. Ու որպես արվեստի թերապիայի գործիք առաջարկվում է նկարել անիվ շրջանակ, բաժանել այն գոտիների The student thinks about different emotions that came up for them during the day, writes them down, and draws what they look like. Ու աշակերտը մտածում է օրվա ընթացքում իր հետ տեղի ունեցած զգացմունքային փոփոխությունների մասին, դրանք գրի է առնում անիվի շուրջ եւ դրա համապատասխան ինչ որ պատկեր է նկարում։ So this helps students explore and release feelings. Ու սա օգնում է աշակերտին, որպեսզի իրենք փնտրեն ու ի հայտ բերեն զգացմունքները։ Understand how they are feeling in the moment. Հասկանան թե ներկա պահին ինչպես են զգում։ And put the present emotion into perspective. Ու դնեն իրենց ներկա զգացմունքը որպես հեռանկարային դնեն որպես հեռանկար։ Right, by seeing it in the context of equal parts of the full circle. Տեսնելով այն համընդհանուր անիվի կոնտեքստում իր դիմաց։ Thank you. Next slide, please. So Lori described and showed you ways younger students check in with their emotions. Ու Լորին ձեզ ներկայացրեց, թե ավելի փոքր տարիքի երեխաները ինչպես են ցուցադրում իրենց զգացմունքները դասարանում։ Verbal check-ins help teenagers with self-awareness and expression of emotions. Ու բառացի բանավոր արտահայտումը զգացմունքների օգտակար է ավելի պատանի երեխաների համար, արտահայտման համար նրանց։ So volunteer to self-disclose how you are feeling to help students relate to you and feel more comfortable to speak up. Ու օգտակար է, որպեսզի նա իրեն ավելի ազատ զգա արտահայտելու, խոսելու ու ներկայացնելու դիմացինին իրենց զգացմունքների մասին, որպեսզի նրանք կարողանան բարձրաձայնել։ So this can be done either as a whole class, in small groups, or individually. Այս վարժությունները կարող են լինել դասարանային, խմբային կամ անհատական։ Either weekly or monthly. Կարող են շաբաթական ընթացք ունենալ ամիսը մեկ։ So not all students will feel comfortable sharing out with their peers or authority figures such as teachers or psychologists. Ու իհարկե ոչ բոլոր երեխաները իրենց ազատ կզգան բարձրաձայնելու իրենց ավագներին, իրենց զգացմունքների մասին, օրինակ դասախոսին կամ դասատուի հետ շփումը ոչ բոլորին է հասանելի որպես ազատ միջոց։ So incorporate discrete check-ins or alternative systems and remember to not force the student to check in. Այսպիսով պետք է առաջ բերել ինչ որ հավելյալ մոտեցում նրանց համար շփվելու եւ հիշենք, որ պետք չի ստիպել, որպեսզի երեխան ներկապային արտահայտվի, եթե չի կարողանում, չի ուզում։ For example, have students participate in daily journaling activity, and if the student wants to share it with you or the class, they can.
Օրինակ այդ դեպքում կարող եք ընդգրկել աշակերտներին շաբաթական կամ ամսական օրագրի կամ ժուրնալ ոչ տիպողաբար կարող եք առաջարկել, որպեսզի աշակերտը կիսվի իր օրագրի պարունակությամբ դասարանի հետ, բայց ոչ տիպողաբար։ And students can also create a video of themselves. Ինչպես նաև աշակերտը կարող է ստեղծել վիդեո նկարահանում անձնական։ Another idea is to conduct a non-verbal check-in during mindful moments. Ու մեկ այլ մոտեցում է տվյալ դեպքում ոչ բառացի արտահայտումը, օրինակ մտավոր պահեր ունենալու տեսքով։ So teachers can consider a daily 5-minute meditation or body scan to help students with self-awareness. Այդ դեպքում կարող է դասատուն կազմակերպել 5 րոպեանոց կարճ մեդիտացիայի պահ, որտեղ կարող են աշակերտները իրենց միտքը ու հոգեվիճակը իմի բերել։ And Anahit will discuss more mindfulness activities later on in this presentation. Ու հետագայում Անահիտը մեզ կներկայացնի մանրամասն այդ մտավոր մեդիտացիայի պահերի վարժությունները։ Next slide, please. So there are many other activities or tools teachers or psychologists can help implement students and become more aware of and regulate their emotions. Կան նաև այլ շատ ավելի լրացուցիչ գործիքներ, որ կարող են օգտակար լինել դասատուներին ուղղորդելու նրանում, որ օգտակար լինեն աշակերտին ավելի ազատ ու բաց սկսեն ինքնակարգավորել իրենց զգացմունքները եւ արտահայտել դրանք։ And I will now go over a few others I found to be helpful when working with students. Ու նաև ես ձեզ կներկայացնեմ իմ փորձից ունեցած որոշ գործիքներ, որոնք ձեռք են բերել փորձառության ընթացքում, երբ որ աշխատել եմ աշակերտների հետ։ And these are similar to those found in the workbook that was shared with you on Monday. Ու սրանք մոտ են նման են այն գործիքներին, որոնք կիսվել է երկուշաբթի օրը աշխատանքային թերթիկների վրա։ Next slide. So the first activity focuses on sensing and understanding physiological cues of emotions. Ու առաջին վարժությունը, որ ներկայացնում եմ, դա հույզերի արտահայտման ֆիզիոլոգիական ձևն է, այսինքն դիմային արտահայտման ձևով հույզերի ցուցադրումը։ So this activity helps students gain awareness of how they feel and look like in each zone or emotion. Ու սա հնարավորություն է տալիս աշակերտին հասկանալ, թե իրենք հենց վիժուալ տեսային ձևով ինչ տեսք կունենան հետևյալ զգացմունքի ժամանակ։ It also helps students improve their ability to identify which zone or feeling they are experiencing based on how their body is feeling. Ու սա նաև հնարավորություն կտա աշակերտին հասկանալ, թե իրենք ինչպիսի զգացմունքային էտապում են, երբ որ իրենց մարմինը հետևյալ կերպ է ազդանշան տալիս։ So the activity consists of students drawing a picture of what they think they look like in each zone. Ու վարժությունը իրենից ներկայացնում է աշակերտի տրամադրել ժամանակ նկարելու այն կերպարը, որը իրենք են կարծում, որ այդ տեսքը կունենան հետևյալ էմոցիայի դեպքում։ So first start a discussion with students by explaining that there are signs our body gives us that help us know which zone or emotion we are experiencing.
ու սկսեք վարժությունը նրանով, որ բացատրեք երեխային, թե երբ որ մենք հետևյալ զգացմունքն ենք ունենում, մեր մարմինը ինչ որ ձևով մեզ ազդանշան է տալիս դրա վերաբերյալ, ինչ որ նշան ունենում ենք մարմնի կողմից։ Write on a board different questions for students to think about for their picture, and you can demonstrate it too. Ու նաև որոշ ուղղորդող հարցեր կամ մեկնաբանություններ գրեք գրատախտակին աշակերտների համար ու նաև կարող եք ինքներդ ցուցադրել ինչպես կարող են նրանք ներկայացնել իրենց զգացմունքը. For example, are your muscles relaxed or tense? Օրինակ ներկայացնել ձեր մկանները հանգիստ վիճակում են, թե լարված են. Is your heart beating fast or slow? Ձեր սիրտը արագ է բաբախում, թե դանդաղ. Is your brain focused or cluttered? Ձեր միտքը կենտրոնացված է, թե խառն է. What does your face look like? Ձեր դեմքը ինչ տեսք ունի. What sort of words and voice volume are coming out of your mouth? Ինչպիսի ձայնային ալիքներ են գալիս ձեր բերանից դուրս գալիս, ինչ ձայնային աստիճանի վրա է գտնվում. Ask the students to think about and visualize which of these they experience. Ու թույլ տվեք, որ հիմա աշակերտը մտածի, թե սրանցից որ մեկն են իրենք հենց հիմա զգում. It is important that children know that each student will look different in each zone. Ու կարևոր է, որ աշակերտը հասկանա, որ յուրաքանչյուր աշակերտ տարբեր տեսք է ունենալու ամեն մի գոտիավորման մեջ. And last, ask students to draw and share their pictures with the class. Ու վերջին կետով խնդրեք, որպեսզի նկարեն իրենց զգացմունքները ու կիսվեն դասարանի հետ. So continue the conversation by asking students why it can be helpful for them to know how to read their body in different zones. Ու նաև որպես վերջի ամփոփում ներկայացրեք երեխային, թե ինչու է կարևոր, որպեսզի կարողանան ներկայացնեն իրենց զգացմունքը տարբեր մարմնային արտահայտմամբ. Next slide, please. So this next activity helps students learn to understand how different events can change the way we feel. Ու հետևյալ վարժությունը միջոց է, որպեսզի հասկացնենք աշակերտին, թե ինչպես կարող են տարբեր միջոցառումներ կամ գործողություններ ազդել մեր զգացմունքների վրա. With this activity, students improve their ability to use emotional vocabulary to describe how they are feeling. Այս վարժությունը ուղղորդում է աշակերտին ձեռք բերել հուզական էմոցիոնալ բառապաշար կամ բառարան իրենց համար, որպեսզի հնարավորություն ունենան արտահայտել զգացածը. When children can label their feelings, they increase their understanding and acceptance of them. Երբ որ հնարավորություն է ստեղծվում աշակերտի համար, որպեսզի կանոնակարգեն կամ անուններով դասակարգեն իրենց զգացմունքները, դա հեշտացնում է իրենց ինքնանկարագրության գործընթացը. Which in turn helps to reduce the negative impact the emotion may cause. Որը հետագայում նաև նվազեցնում է այն բացասական ազդեցությունը հուզական աշխարհի վրա, որ կարող է բացասական զգացմունքները կարող են թողնել. So for this activity, students match an emotion to a hypothetical scenario and categorize the emotion into one of the 4 zones. Ու այսպիսով դասակարգում են աշակերտները իրենց զգացմունքները. The last part I missed. So they categorize the emotion into the 4 zones.
Նրանք դասակարգում են իրենց էմոցիաները, զգացմունքները 4 գոտիների մեջ։ So explain to students, many things happen to us throughout the day that may influence how we feel, and then give an example. Բացատրեք աշակերտներին, որ օրվա ընթացքում շատ իրադարձություններ են տեղի ունենում, որոնք կարող են ազդեցություն ունենալ մեր զգացմունքների վրա ու կարող եք օրինակ բերել։ For example, a student may be in the green zone, but if someone pushes them, it may make that person upset and puts that person in the yellow zone. Օրինակ, ներկապահին կարող է անձը լինել կանաչ գոտիում, բայց արտաքին իրադարձություն կամ դեղին գոտի։ So use bibliotherapy or find stories and books you can read to students and have the students talk about the characters' emotions during the storyline. Օրինակ կարող եք առաջարկել աշակերտին գտնել կերպարներ ինչ որ կոմիքսից կամ ամսագրից ու ուղղորդել նկարագրելու որպեսզի աշակերտը նկարագրի թե ինչու է այս կերպարը օրինակ հիասթափված, տխուր կամ հետևյալ զգացմունքային վիճակում. So a great art activity to go along with this discussion would be to have students create comic strips. Ու նաև շատ օգտակար արվեստին մոտ վարժություն կարող է լինել առաջարկել աշակերտին որպեսզի ինքը ստեղծի իր կոմիքսի թերթիկը. So to describe and draw how they feel in the beginning of the story, in the middle, and in the end. Ու նրանց նկարագրել, թե ինչպես կարող են իրենք նկարել ու ներկայացնել իրենց զգացածը որպես պատմություն, կոմիքսի սկզբում, մեջտեղում ու վերջում. Thank you. Next slide, please. When experiencing a situation of emotional distress, it is very helpful to try to relax by engaging in an activity that includes one of the 5 senses. Մեկ այլ վարժության ձև, որ օգնում է նվազեցնել բարձր հուզական վիճակը եւ վերել կանոնակարգման, դա վարժություն է, որտեղ օգտագործում ենք մեր 5 զգայարանները. So have students think about and create a list of at least 2 sensory activities for each to turn to when they need to self-regulate. Ու առաջարկեք աշակերտին կազմելու 2 ամենակիչ 2 գործողություն, որ նրանք կարող են անել իրենց զգայարանների միջոցով, որոնք նրանց համար օգտակար կլինեն զգալու իրենց էմոցիոնալ վիճակը. Next slide, please. I have listed some examples and pictures of ideas for each sense, but they can think of other things that help them too. Ես մի քանի օրինակներ բերել եմ յուրաքանչյուր զգայարանի հետ կապված գործողություններ, նկարների միջոցով նաև, բայց դուք ինքներդ կարող եք ունենալ ձեր մոտեցումը ու որոշել գործողություններ. So for sense of sight, being in nature, looking at the sky, trees, grass, people. Կապված տեսողության զգայարանի հետ առաջարկում եմ լինել բնության մեջ, ինչ որ հանգստացնող նկարներ փնտրել, Yeah, finding pictures on the internet, that's right. Գտնել նկարներ ինտերնետում that are soothing. Որոնք խորն են, հանգստացնում են. So for sense of hearing, they can talk to a person whose voice makes them happy.
որպես լսողության զգայարան, նրանք կարող են զրուցել ինչ-որ մեկի հետ, ում ձայնը նրանց համար հաճելի է։ Or listening to soothing nature sounds they can find on the internet, on YouTube, or going outside. Կամ կարող են գտնել YouTube-ում կամ ինտերնետում գտնել բնության ձայներ, որոնք նորից հանգստացնող են, կամ նույնիսկ դուրս գալ եւ դրսում փնտրել։ Next slide. So for sense of smell, turning on a scented candle or going somewhere you enjoy the scent, such as the bakery. Որպես հոտառության զգայարանի վարժություններ կարող ենք վառել հաճելի հոտ ունեցող մոմեր կամ գնալ մի վայր, որտեղ ձեզ համար հաճելի է բուրում, օրինակ հացի խանութ կամ այնտեղ, որտեղ թխում են։ So for sense of taste, cooking your favorite meal, eating it slowly and savoring its taste. Որպես համի զգայարանի վարժություն պատրաստել կամ ձեռք բերել այն համը, թխվածքի համը, որը կարող եք ուտել դանդաղ ու վայելել ընթացքը։ Eating some snacks or comfort food. Ձեզ համար սիրելի հարմար ուտելիք ուտել որոշ հեշտ ուտվող ուտեստներ։ Next slide. So for sense of touch, petting an animal or taking a bubble bath, touching something smooth or velvety. Հպման զգայարանի հետ կապված վարժություններ, օրինակ մեր սիրելի կենդանուն շոյել կամ ձեռք տալ փափուկ առարկաների վերմակի։ So I'm going to hand it over to Anahit, who will discuss in more depth what mindfulness is now. Հիմա կփոխանցեմ խոսափող Անահիտին, ով ավելի մանրամասն կներկայացնի թե մտավոր վիճակը, ինչ վարժություններ կարող է ունենալ մտավոր վիճակը։ So what is mindfulness? Ինչ է նշանակում մտային կենտրոնացում։ Mindfulness is paying full attention to something while you're relaxed. Լիարժեք ուշադրություն կենտրոնացնել մի բանի շուրջ, երբ որ դու բացարձակ հանգիստ վիճակում ես։ Slowing down to really notice what you're doing in the here and now. Դանդաղեցվել ժամանակի մեջ, որպեսզի լիարժեք նկատես, թե հիմա որտեղ ես եւ ինչ ես անում։ Awareness without judgment. Ու տեղեկացվածություն առանց դատելու։ Without judgment of life as it is, yourself as you are, other people as they are. Առանց դատելու կյանքը, այն հասկանալ ինչպես որ կա, առանց ինքնադատության ու առանց դատելու դիմացիներին։ Because when we focus on the past, we're sad, we think about things that we've lost or we don't have anymore. And when we think about the future, we might feel anxious and nervous. That's why it's really important to try to stay right here, right now, so that we're focusing on what's happening here. Որովհետև երբ որ գնում ենք անցյալ մտքերով, կարող է առաջ գալ տխուր տեսարաններ, հիշողություններ, որոնք մեզ բերում են սթրես, լարվածություն, կամ երբ որ մտածում ենք ապագայի մասին, կրկին մեզ մոտ գալիս է լարվածություն ու անհանգստություն, դրա համար կարևոր է կանգնել հենց այս պահին, հենց հիմա ու կենտրոնանալ ներկա պահի վրա։ Next slide, please. What can mindfulness do for us? Ինչ կարող է մտային կենտրոնացումը մեզ տալ։ Let's look at this bottle, for example. Okay, can you guys all see it? Տեսնում եք սա։
Yes? No? Okay. So Yes. when we shake this bottle, Երբ որ շարժում ենք շիշը, the sand and the water gets stirred up, making the water cloudy. ավազը, որ ջրի մեջ է, խառնվում է ջրի մեջ ու այն մշուշոտ դարձնում։ When the bottle is left undisturbed, Երբ որ արդեն անխռով կամ անշարժ է մնում շիշը, the sand settles and the water becomes clear once more. ավազը բարբերաբար նստում է, աստիճանաբար նստում է եւ կրկին ջուրը պարզվում է։ Like the sand in the water, when we get caught up in our thoughts and emotions, Ինչպես ավազը ջրում, երբ որ մենք մեզ տեղի ենք տալիս զգացմունքներին եւ մտքերին, it can be difficult to see clearly. դժվար է դառնում պարզ նայել, պարզ մտածել։ It's difficult to see which thoughts are impacting our perceptions and decision making. Ու արդեն դժվար է տարբերակել հենց որ միտքն է ազդեցություն ունենում մեր որոշումների ու տեսադաշտի վրա։ And when we have a clear mind, we can make clear decisions. We can decide what the best solution is for our problem. Այսպիսով, երբ որ մենք ունենում ենք բաց միտք, պարզ միտք, մեզ համար արդեն հեշտ է դառնում հասկանալ, թե որ էմոցիան է, ինչն է մեզ օգտակար կայացնելու որոշումներ։ The skills of mindfulness and meditation will help us to become ու այս գիտելիքները օգտագործելու մտային մեդիտացիայի ժամանակ մեզ կօգնի to become aware of the process and to create space, just like the water and the sand, between our thoughts and our emotions and reactions. Մեզ կօգնի ստեղծել տիրույթ, մեզ կօգնի հանգստանալ ու ստեղծել տիրույթ մեր մտքերի ու շարժումների միջև, ինչպես ստեղծվեց բաց տիրույթ ավազի եւ ջրի միջև։ This is a very telling and very interesting thing to do with students, so they can see the process of what our brain might look like, and they can understand what it's like to have all these thoughts floating around, and it will help them visualize what it's like to have a settled mind and settled system. Այս գործընթացը շատ լավ տեսանելի վիզուալ գործընթաց է բացատրելու աշակերտների համար հենց թե ինչպես է մեր միտքը աշխատում, ինչպես է այն խառնվում, երբ որ ավազը շիշը շարժում ենք եւ ավազն է խառնվում, նույն զուգահեռները տանել ու բացատրել մեր էմոցիոնալ վիճակը։ And this can be done as a classroom, as an activity. Ու սա կարող է իրականացվել որպես վարժություն դասարանի մեջ։ With a water bottle that you have on hand, and you can go outside in nature or outside in the playground at the school and collect sand and make these bottles for the students. Եվ հեշտ է ստանալ այս շիշը, կարող ենք ընդհանրապես դուրս գալ եւ նույն գործընթացը, նույն վարժությունը անել բնության գրկում, հենց տեղում վերցնել շիշը եւ շրջակայքից ավազ լցնել ու կիսվել աշակերտների հետ։ Next slide, please. Next, we're going to be doing, I'm going to be going through a deep breathing exercise, and this exercise can be done as a whole classroom with your students. You can teach it to, as a psychologist, I've taught this to teachers, and the teachers have taught the students. Հիմա կներկայացնեմ վարժություններ խորը շնչառության համար։ Այս վարժությունները ես կրկին կիսվել եմ ուսուցիչների հետ իմ փորձառությունից որպես հոգեթերապևտ եւ սա հեշտ է իրականացնել որպես դասարանային վարժություն։ And as a psychologist, I've actually worked with students to teach them this on a one-on-one basis when I'm doing counseling or when I'm just helping them with a crisis.
Ու որպես հոգեբան ես նաև ունեցել եմ փորձ կիսվելու տետատետ աշակերտների հետ աշխատանքի մեջ, երբ որ անցկացրել եմ անհատական դասընթացներ. So you can try this with me as I'm speaking, or you can just read along. This is something that I'm going to go through really quickly so you get the idea of what it's like to go through a deep breathing exercise. Ես շատ արագ անցնեմ կետերի վրայով եւ երբ նկարագրում եմ գործողությունները, դուք ինքներդ կարող եք հետևել կամ փորձել, շատ արագ կանցնեմ դրանց վրայով հիմա. You can close your eyes. Take Կարող a եք փակել deep breath. Կարող եք փակել ձեր աչքերը, խորը շունչ անել. Breathe in slowly through your nose and hold it for 2 seconds. Ձեր քթի միջոցով խորը եւ դանդաղ շնչեք եւ պահեք շունչը մոտ 2 վայրկյան. Slowly release the breath out of your mouth. Հիմա դանդաղ դուրս թողեք ձեր օդը բերանի միջոցով արդեն. Now add images to your breathing. Հիմա փորձեք պատկերներ ավելացնել ձեր շնչառության ժամանակ. As you inhale, imagine that the air you're breathing is spreading relaxation and calmness throughout your body. Հիմա քանի դեռ ներշնչում եք օդը, պատկերացրեք, որ այդ օդը ներս է գալիս ձեր մարմին եւ տարածում է հանգստություն ամբողջ մարմնով մեկ. As you exhale, imagine that your breath is whooshing away stress and tension. Երբ շնչում եք, պատկերացրեք, որ այդ շունչը իր հետ դուրս է բերում ամբողջ լարվածությունը ու սթրեսը ձեր մարմնից. Take a few more deep breaths in and out, releasing slowly, inhaling, holding, and releasing. Կրկին մի քանի անգամ կրկնեք վարժությունները, խորը շնչում ենք դեպի ներս, պահում 2 վայրկյան ու դուրս թողնում օդը սթրեսի հետ. This can be done in the classroom setting, and it can start at a very minimal, small 1 to 2 minutes in the beginning and work your way up to 10 minutes. You can do this at the beginning of the day, middle of the day, and at the end of the day. Սա կարող է դառնալ ամենօրյա դասարանային գործընթաց, կարող ենք անել 1-ից 2 րոպե, սկզբի համար 1-ից 2 րոպե, հետո դարձնել մինչև 10-20 րոպե գործընթաց. Կարող ենք անել դասի սկզբում, զանով սկսել, կարող ենք զանով ավարտել դասը. And one more tip in trying to teach young children how to keep their focus on their breath is for them to imagine a candle with a burning flame. Ու մեկ այլ մոտեցում, որ կարող է օգնել աշակերտներին, որպեսզի նրանց թույլ տանք պատկերացնել իրենց շնչառությունը, դա նրանց ասելն է, որպեսզի պատկերացնեն վառվող մոմը. And as they inhale, to hold the breath and then release and imagine that they're blowing out that flame with their breath. Ու երբ որ նրանք շնչում են օդը, պատկերացնեն այդ վառվող մոմին, իսկ արտաշնչելու ժամանակ պատկերացնեն, թե ինչպես են դանդաղ հանգցնում այդ կրակը. That's one way of doing this deep breathing exercise. And as we know, when we're feeling stressed and anxious, Սա մեկ այլ վարժություններ մտավոր կենտրոնացման, որպես երբ մենք գիտենք, որ զգում ենք մեզ վատ եւ մտախոհ, we tend to not realize that our heart is beating quickly, our breath, we're breathing very rapidly, and that's putting us in a physiological state of stress. Our body feels that stress. Այդ մտավոր լարվածության ժամանակ մենք չենք նկատում, որ մեր սիրտն է սկսում արագ բաբախել, մեր շնչառությունն է ծանրանում ու դա արդեն մեզ տանում է դեպի ֆիզիոլոգիական մարմնավոր սթրեսի. And what happens if we start bringing down the bodily stress,
our brain is tricked into believing that that stress in our mind is completely gone. So what it does, it reduces the stress and allows us to think clearly. Այսինքն սկսելով նվազեցնել մարմնավոր սթրեսը վարժությունների միջոցով այն հասցնում է մեր ուղեղին, մեր մտքին, որ մեր սթրեսը կամաց դուրս է գալիս, նվազում է ու մեզ արդեն մեր միտքը պարզանում է եւ մենք զգում ենք մեր ներկա պահը. Next slide, please. So the next slide that I have up is something for you guys to go back, and it's a guided meditation in Armenian. I listened to it myself. I did it. It relaxed me. So I'm hoping that you're going to get the same relaxation out of it. And self-care is very, very important. Սա ուղղակի մեկ այլ մեդիտացիա է, որ կուզեի կիսվել ձեզ հետ, այն շատ օգտակար էր իմ համար եւ կուզեի նաեւ դուք փորձեք, այն հայերեն լեզվով ուղղորդվող մեդիտացիա է, որին կարող եք հետևել ու շատ խորհուրդ եմ տալիս, որովհետեւ կարեւոր է հետևել անձնական կարեւոր է ինքներս մենք գիտակցորեն հետևենք մեր խնամքին Մարիամ ջան, անձնական խնամքին. Because with self-care as adults, we need to make sure that we're okay so that we can make sure that the students that are in our care are okay as well. Ու կարևոր է, որ մենք ինքներս հոգ տանենք, ինքներս պատասխանատվություն ունենանք մեր անձնական խնամքի մասին ու նաև առաջնորդենք մեր աշակերտներին, որպեսզի գիտակցորեն հետևեն իրենց խնամքին. Now I'll pass it on to Lori once more so she can wrap up the zones of regulation and talk about the website. Ես հիմա կրկին կփոխանցեմ Լորին, որպեսզի նաև մեկ անգամ ամփոփի գոտիավորումը եւ շարունակությունը. So as we come to an end, I wanted to share with you the Zones of Regulation website, where you can find many more resources. Որպես ամփոփում ուզում եմ նաև ձեզ ներկայացնել այն կայքի հասցեն, որտեղ կարող ենք ձեռք բերել շատ ռեսուրսներ, նյութեր. The picture on the left is the actual curriculum book that includes the resources that we shared with you and many more resources. Ձախի պոստերը, այն նյութի պոստերն է, այն հիմնական նյութի պոստերն է, որը ներառում է կրթական ծրագիրը եւ որից շատ բաներ մենք կիսվում ենք ձեզ հետ. The middle picture is a laminated poster that I have used with students that you can write on, erase as many times as you want. It's a great teaching tool. Կենտրոնի պատկերը այն գոտիավորման գրաֆիկն է, որը ես ինքս օգտագործում եմ ու շատ օգտակար է օգտագործելու աշակերտների համար որպես գոտիավորման միջոց. And the picture on the right is a brand new resource that I actually just purchased this past weekend. It's brand new. It's a deck of 51 cards with various tools to try. Many of which we've talked about today, helpful for students. Աջ կողմի նկարները նոր հրատարակված քարտեր են, որ հենց նոր ենք ստացել ու նրա մեջ մոտ 50 քարտեր կան, որոնք լավ գործիքներ են, օգտական գործիքներ են աշակերտների հետ վարժություններ կատարելու համար. Again, it's an amazing curriculum that I have found, or we have found to be very helpful. If you are interested in further training, please let Datavik know, and we would be happy to help facilitate it for you guys. Սա շատ օգտակար ծրագիր է մեր ոլորտում, կրթական ծրագիր է, որը ես խորհուրդ եմ տալի ու եթե դուք հետաքրքրված եք հետագա ուսուցման մեջ, խնդրում եմ տեղակայեք Տաթևիկին ու մենք կարող ենք ձեզ ուղղորդել դասընթացների համար. Last slide, please. And here is a way to stay connected with us through our Instagram and our YouTube channel, where we have a couple of videos posted.
Կարող եք հետագա կապ պահել մեզ հետ մեր Instagram-ի հասցեի միջոցով կամ YouTube-ի։ YouTube-ում մենք արդեն ունենք մի քանի օգտակար վիդեոներ։ Thank you again for being here. We hope you found the information presented today as helpful. Շնորհակալ եմ կրկին, որ այսօր մեզ հետ եք ու մեծ հույս ունեմ, որ օգտակար եղավ այս նյութը ձեզ համար։ And now we will answer any questions that you may have. Ու հիմա մենք կարող ենք պատասխանել ձեր յուրաքանչյուր հարցին, որ ունեք։ Առաջին հարցին կարծես արդեն պատասխանեցին, գրված էր ինչպես կարող են ծրագիրը ունենալ, կարծում եմ արդեն դրա մասին խոսեցին եւ այժմ գրել են կարելի է արդյոք օգտագործել պրեզենտացիայից որոշ սլայդեր, իհարկե նշելով հպումը։ Այո, կարելի է։ Պրեզենտացիան ուղարկվել է, երեք հիշեցման հետ միասին մենք ուղարկել ենք։ Եթե հարցեր ունեք, հիմա կարող եք կամ գրել կամ բարձրաձայնել, որպեսզի հարցերին կարողանանք անդրադառնալ։ Միգուցե կարելի է, գիտեք, վերապատրաստման հետ կապված հարցնել, ինչպես են այս ծրագրով իրականացվում վերապատրաստումները, դրանք սերտիֆիկացված վերապատրաստումներ են, դուք կարող եք դա իրականացնել, կարելի է դիտարկել հետագայում այս աշխատանքը նայել, ուզում եի ուղղակի հարցնել, եթե կարծում եմ կարիքը շատ կլինի ու մեր մասնագետները հետաքրքրված կլինեն, ինչ խորհուրդ կտաք, էլի հետագա կամ միգուցե այդ կայքում կան այդ վերապատրաստման հնարավորությունները, որ նշեցիք, zones regulations. Lori, Irank, will they do a presentation and then we can have it translated? Would they do something like that, the zones? We would contact the publisher to set up a training, and then we would set up translation so that the publisher is training it, but then it's being translated into Armenian. So we could arrange that if that is what you are interested in. Այդ դեպքում մենք ձեզ կգրենք, տեսնելով կարիքը ու մեր մասնակիցների արձագանքը, հա, միգուցե մենք ձեզ գրենք։ Կարծեմ պետք է գիտնանք քանի հոգի գուզե մասնակցին եւ շատ լավ, եւ դուք կարող եք, հա, այդ վերապատրաստումը իրականացնել, Լորի ջան։ Ես իրենց կնամ email անել եւ նայեմ ինչ կսեն, արդեն email-ը ռադեմ որ թարգմանեմ այդքանի մը էջերը, so արդեն գիտեն որ պիտի ցեզի այսօր պիտի ասոնց մասին խոսենք արդեն։ So արդեն իրենք ալստին որ մենք կրնանք ավելի training անել։ Ես ալստի մենք այսօր պիտի խոսենք, եթե դուք կուզեք, իդ իրենց email կնամ անել եւ հարցնել ինչպես կնան անել։ Շատ լավ, շնորհակալություն։ Ուրիշ հարցեր, այստեղ գրում են, որ անչափ շնորհակալ ենք հետաքրքիր նյութի համար, շնորհակալություններ են։ Կարող եք չգրել, երևի ունենք ժամանակ, կարող եք նաև ասել, չէ՞։ Անչափ շնորհակալ ենք, շատ բովանդակալից էր։ Մերսի շատ, որ եկել եք եւ լսում եք մեզ եւ մենք պատրաստվել ենք եւ շատ ուրախությամբ այստեղ եկել ենք, որ ձեզ հետ կիսենք այս ամեն ինչով։ Կարելի է մի այսպիսի հարցեր փորձից երեխաների արձագանքը, երեխաների այդ ձեր դիտումների հիման վրա ինչ կասեք, ոնց են սովորաբար մենք մեր հույզերի մասին չենք խոսում եւ հատկապես հա երեխաները, այդ ինչպես են արձագանքում, ներգրավում են, ինչ դժվարությունների եք հանդիպում իրենց հետ աշխատանքում։
Do you need Ձեր translation? փորձից զուտ, I եթե need դուք- translation, I'm Is sorry. it specific to, yeah, translation? So she is asking, according to your personal experience, what was the response of the kids during the protest? Because usually we do have a hard time to express our feelings. So please share with us your. Sure. Yeah, I can speak for the younger kids where I've used the curriculum, the actual book, lesson by lesson experience by lesson. and the echo you got from the. Yeah. So specifically with elementary age students, the curriculum is lesson by lesson by lesson, and I've gone in order with them. Իմ փորձից ելնելով դասերի բաժանելով քայլ առ քայլ հիմնականում մանկահասակ սկզբնական տարիքի դասարաններում եմ կիսվել ու գործընթացը քայլ առ քայլ դանդաղ իրականացնելով And they relate very well to the colors because it's familiar to them. So it's easy for them to understand emotions with colors. Ու այդ տարիքի երեխաների համար շատ པարզ ու հեշտ է հասկանալ իրենց զգացմունքները գույների միջոցով։ Դրա համար գույներով հեշտ է լինում։ And using the tiles and the colors and the posters, all those things where they're actively learning it has been successful. Ու շատ հաջող է եղել հենց այդ գործընթացը օգտագործելու պոստերները, գունային պոստերները ու նաև դեմքերի արտահայտումը կարտոչկաներով։ Usually I have a lot of success working one-on-one with students, and they have a harder time when they leave and they go out to the classroom or out to play. The beginning I couldn't hear, sorry. It's been successful one-on-one with students, like in when they're working with me. Okay. Շատ հաջողություն ունեցանք, երբ որ ինձ հետ աշխատում էին աշակերտները առանձին, բայց երբ որ մի քիչ կորցրեցինք իրենց, երբ որ դասարաններով բաժանվեցին. So it's a lot more successful when the teachers are using it too in the classrooms and they're using the same language and the same colors, and it's being reinforced outside of my work with the student. Դրա համար շատ ավելի օգտակարություն է գալիս, երբ որ ուսուցիչն է վերահսկում, նա է առաջնորդում այդ վարժություններին երեխաների հետ ինքը անում է։ I found with older students, because I work in the high school setting, the art therapy is really helpful. Իսկ իմ փորձից ելնելով կասեմ, որ ավագ դպրոցի աշակերտների հետ, որոնց հետ ես հենց աշխատում եմ, շատ հաջող է հենց արվեստի թերապիան, because I work with the particular students that I work with who experience a lot of anxiety or depression have a really difficult time talking about their emotions. So art is a great way for them to express themselves. Ու ինձ համար աշխատելով այնպիսի աշակերտների հետ, որոնք ունենում են հոգնածություն, էմոցիոնալ հոգնածություն, լարվածություն, դեպրեսիա, իրանց համար շատ հաճախ դժվար է արտահայտել իրենց էմոցիաները ու արվեստի միջոցով իրենք շատ հաճելի է իրենց ու հեշտ է արտահայտումը։ Thank you. I want to add one quick thing for them. I work with middle school kids, so it's, it's 3 levels. For the middle school kids. Ես էլ մեջբերում անեմ, քանի որ խոսվեց փոքր եւ ավագ տարիքի, ես էլ միջին տարիքի հետ եմ հենց աշխատում ու իմ փորձից ելնելով կիսվեմ։ It's very important to help children or students identify what they're feeling, because a lot of times when they're feeling sad, they're expressing anger. They're yelling, they're throwing things, they're angry, but truly they're sad.
Դրա համար կարևոր է ուղղորդել աշակերտներին, որ արտահայտեն հենց այն, ինչ իրենք զգում են, որովհետև շատ հաճախ իրենք իրականում տխուր են, բայց արտահայտում են զայրույթ իրենց էմոցիաներով, արտահայտում են զայրույթ, բարկություն, բայց դրա ետևում տխրությունն է ու ցույց չեն տալիս. That's why the art therapy and the other activities to help label and then match what you're feeling to the label. That if you're sad, this is what you're feeling. If you're angry, this is what you're feeling is really, really important. Դրա համար կարևոր է ու հենց այս վարժությունները օգնում են ուղղորդել երեխաներին հասկանալու ինչ են հենց իրենք զգում, դրանք պատկերավորելու ու հետո նաև բառացի արտահայտելու. Շնորհակալություն, մի հարց ունենք այստեղ. Իսկ կիրառել եք այս մեթոդները հատուկ կարիքներով երեխաների շրջանում? Have you used these methods for kids with special care? Special needs kids. Yeah. Yes, I would say I've used the program mostly with children who have autism and have a social communication issue. It's been successful with them. Օգտագործել եմ այս ծրագիրը աուտիզմով տառապող երեխաների շրջանում, ովքեր դժվարություն ունեն հասարակության մեջ իրենց դրսևորելու, կիսվելու ու ասեմ, որ հաջողության եմ հասել. And this curriculum is actually part of a much bigger curriculum that only addresses social thinking and social communication. Այս ծրագիրը հենց ինքնին մասն է ավելի մեծ ծրագրի, որը ուղղորդված է հասարակության մեջ ինքնադրսևորման համար. And also with children who have various emotional disturbances such as anxiety or depression or issues regulating themselves. Ու նաև հատուկ երեխաների համար է ծրագիրը ընդգրկված, որոնք ունեն բարդություն արտահայտելու իրենց զգացմունքները ու ունեն դեպրեսիա, լարվածություն. And then also I would like to add, I'm sorry, in the middle school, I think we use it more with the kids with special needs like autism than we would do with the general education population. Միջին տարիքի դպրոցներում մենք հենց ավելի կենտրոնանում ենք խնդիր ունեցող երեխաների վրա, աուտիզմով տառապող երեխաների վրա ու հատուկ իրենց վերաբերմունք ցույց տալիս. And I was just going to add that we also use it for the preschool age children or the younger kindergarten who just have speech delays and aren't yet speaking yet. Their speech is delayed. So using these nonverbal cues that I've mentioned is also very helpful. Ու նաև օգտագործվում է այս ծրագիրը ավելի փոքր երեխաների շրջանում, օրինակ մանկապարտեզի հասակի ու նրանց շրջանում, ովքեր դեռ խնդիր ունեն սկսելու խոսել, շատ օգտակար է նաև այսպիսի տեսային վիժուալ վարժությունների միջոցով սկսել երեխաներին խոսացնելը. Because oftentimes they're acting out because they don't know how else to communicate what they're feeling or what they're going through. Որովհետև շատ հաճախ փոքր երեխաները իրանք շարժումներով են ցուցադրում իրենց զգացածը, որովհետև դեռ չեն կարողանում բառացի մեկնաբանել. I think we talked a lot about emotional vocabulary and labeling our feelings. So for the high school kids, when we have groups of students that sit down and talk about their emotions, it really helps all of the students recognize that, you know, they're not the only ones that are experiencing these emotions. And so they're able to empathize with each other, which really helps them regulate. Խոսեցինք ավելի շատ
բառապաշար ձևավորելու համար էմոցիոնալ զգացմունքային բառապաշար, որը ավագ դպրոցի երեխաներին օգնում է խմբային միջավայրում արտահայտել իրենց զգացածը ու դրա շնորհիվ խմբում այլ անդամներ իրենք հասկանում, գիտակցում են, որ միակը չեն, որ կարող են լինել հետևյալ իրավիճակում, էմոցիոնալ վիճակում ու օգտակար է, երբ որ դիմացինը կիսվում է ու դու հասկանում ես ինքդ քո վիճակը. And then also giving equal importance to not only labeling how you're feeling, but what to do when you're feeling a certain way. Նաև օգնում է ոչ միայն անվանելու քո զգացածը, դասակարգելու քո զգացածը, այլ նաև թույլ է տալիս, որ սկսես ներկայացնել, կիսվել այն. Ես կարող եմ պետք հարց տալ, շնորհակալություն. Շնորհակալ եմ շատ հետաքրքիր եւ բովանդակալից նյութեր կայացնելու համար. Ես մենք բոլորը գիտենք ինչ իրավիճակ ունենք Հայաստանում, մենք ունենք շատ դպրոցներ, որտեղ չունենք ցավոք հոգեբաններ եւ հիմա ավելի շատ միտում է նկատվում, որ կրճատվում են հաստիկներ հոգեբանների, եւ քանի որ թեման շատ կարեւոր է, ես կարծում եմ ինքը շատ լավ կլինի համադպրոցական մակարդակում իրականացնել, նշանակում է մենք պիտի գործ ունենանք ուսուցիչների հետ եւ պիտի փորձենք սա փոխանցել ուսուցիչներին. Ձեր փորձառությունից ելնելով, եթե խնդրեմ կասեք, այն հիմնական դժվարությունները, որոնք բախվել եք ուսուցիչների հետ նման վերապատրաստումներ անցկացնելիս. Շնորհակալ եմ. Okay. Translation needed? I think Just I the got last it. part. Was she asking how to, Like, go ahead. So, as we are going to have trainings specifically with teachers, because this curriculum is designed for doing in classes mainly. From your own experience, did you have hard time with sharing this, or what are the main problems you are having when you are doing trainings with teachers? I think it can be used in a whole class, but it's all beneficial one-on-one, individually with students. So it can go both ways. I think, it's not just for classrooms. But that being said, you would need the teacher buy-in, and they would need to want to implement it during the day for it to be the most successful. I think I have found that once teachers see how simple it is to teach and how simple the check-ins are, and when I've offered to help create some of the things with them, they've been more motivated to implement it. And also, I think Let her translate. Okay, awesome. Ուրեմն իհարկե ավելի պրոդուկտիվ է, երբ որ հենց ինքը դասատուն է զբաղվում աշակերտի հետ, թեկուզ դասարանային միջավայրում, դուք սովորացնելու ընթացքում էլ կզգաք, թե ինչքան պարզ է ու ինչքան հասանելի է երեխային process-ը ու ինչպես նա կարող է շարունակել ինքնուրույն, բայց նաև այս ծրագիրը նախատեսված է մեկ առ մեկ, այսինքն առանձին երեխայի հետ աշխատելու համար, ոչ միայն դասարանային կտրտվեց, թե լսվեց։ Kiçik mi gıdırvet? Sağ, I don't know. Okay. Ծրագիրը նախատեսված է ոչ միայն դասարանային միջավայրում, այլ առանձին երեխայի հետ աշխատելու համար։ And what I've found to be successful also is if a student is acting out in the class or is having a hard time, if teaching the teachers to utilize some of these tools makes their day a little easier than dealing with a child who is disruptive in the classroom. So that's also motivating for them. Ու իմ փորձից ելնելով ասեմ, որ
օգտագործելով այս գործիքները հենց երեխաների համար ուսուցիչը ինքը ավելի հանգիստ ու ոչ լարված վիճակում է լինում օրվա ընթացքում հենց օգտակար է ուսուցչի համար սա որպես մոտիվացիա ասեմ Okay, the question was, do you have any problems when doing trainings with teachers? I guess it would only be a problem if they really aren't interested or don't want to implement it, or if they're too overwhelmed or too stressed out. Again, with programs like this, it could be used individually, it can be used classroom by classroom, or if the principal or the director wants to adopt it, it could be school-wide, but that's obviously a much bigger task, you know? Actually, I think Tamara's question is more about the challenges that can be with teachers. So sometimes teachers avoid going deep in the emotions of students, and they are only going through the surface, and they are only maybe asking about the emotional state of the student, and they really avoid going deep. And if there is a psychologist at school, they don't want to go through the emotions. They always ask psychologists to do something with children. So in case if there is no psychologist, sometimes teachers really do not go deep in emotions. So in this case, have you experienced any kind of work that can you share now? I may really quickly address that. Through my experience, what has helped the teachers who are afraid to take it on or address certain emotions, what's helped that for me was going into the class and teaching the teacher to teach the students in the moment. So doing the lesson with the students and having the teacher participate and listen to how the questions are being asked and how different emotions that pop up, how they're being dealt with. So իմ սեփական փորձով կիսվեմ, երբ որ դժվարություն է ունենում ուսուցիչը ներկապահին հասկանալու կամ վերցնելու աշակերտի զգացմունքային վիճակը, նրա հոգեվիճակը, ես հենց ինքս անձամբ ներկապահին աշխատել եմ ուսուցչի հետ, հենց դասարանում տեղում նրան ուղղորդելով որպեսզի կենտրոնանա դասապրոցեսի վրա ու հարցեր տա հենց դասի հետ կապված what was the last part? Մի հատ ես ավելացնեմ մի քիչ, կփորձեմ հայերենով ավելացնեմ։ Երբ որ դասատուն տեսնում ենք, որ ինքը մի քիչ քաշվում է եւ չի ուզում ինքը դիպչել այդ դժվար էմոցիաներին, ես ինքս եմ մտել դասարանի մեջ ու աշխատել եմ այդ teacher-ի հետ, այդ դասատուի հետ եւ ես եմ երեխային օգնել, մոդել արել, ցույց տվել, որ ինչպես անի էդի, ինչ բարեր օգտագործի եւ երեխան կպատասխանի եւ դասատուն տեսնում է այդ բոլոր process-ը եւ կարողանում է տեսնել, որ okay, այդքան վախենալի չի։ Կամած ձերք բռնելով, ցույց տալով հասկացել են, որ okay, կամած բոլորը հանգիստ չեն զգում էմոցիաների հետ եւ կարող է տրավմա ունեն փոքր ժամանակվանից, որ չի անցել կամ հիմա են անցնում տրավմայից ու էդի իրանց կանխում է, որ իրանք կարողանան օգնեն ու ներկա լինեն այդ երեխայի համար այդ պահի մեջ։ Ու ես օգնել եմ, որ իրանք չվախենան ու մոտենան այդ էմոցիաներին կամած։ But is the question if there is not a psychologist on campus? Like how the teachers? So and how to help the teacher model. Right. I think if there's not a psychologist to go in and to help, I think the teacher training, maybe it should focus on tools too that could be embedded in their classroom, like a calm corner or a toolbox or things like that, where it could be easily referenced and easily used, so the teacher is not scrambling to have to feel like they need to go deep into things, and they can at least help the student come down and regulate.
Այսպեսով եթե չկա հոգեբան, որ կուղորդի կօգնի դասատուին դասապրոցեսի ընթացքում, կարող ենք ուղղորդել նրանց ստեղծել այդ հանգստության անկյունիկը, որտեղ կարող են աշակերտները իրենք ներկայացնել իրենց զգացմունքները, կիսվել, որը կհեշտացնի հասկանալ ուսուցչին ու շատ չխառնվել դասի ու զգացմունքային հասկացողության մեջ միջև. And then maybe later in the day when there's when there's less students in the class or a break, and that would be an opportunity for the teacher to spend some more time with the student after they've sort of decompressed initially. Կամ գուցե երբ որ արդեն մի քիչ թեթևացած է դասապրոցեսի վիճակը, դասի վերջում որոշ ավելի քիչ քանակությամբ երեխաներ են ու ավելի հեշտ է շփվել նրանց հետ դասատուի համար, այդ ժամանակ կարող է ժամանակ տրամադրվել ավելի ճանաչելու, հասկանալու երեխային. Շնորհակալություն, կարծես հարցեր չունենք այս պահի դրությամբ։ Երևի թե ասենք այդ դեպքում շատ շնորհակալություն մեր բանախոսներին այսօրվա, շնորհակալ ենք մեզ աջակցելու համար այս փուլում, շնորհակալ ենք ուշ ժամին նաև միանալու, շնորհակալություն Մարիամին թարգմանությունը կազմակերպելու համար եւ բոլոր մասնակիցներին, ովքեր որ այստեղ էին, մինչ մեր հաջորդ հանդիպումը, որը արդեն մյուս երկուշաբթի կլինի։ Շնորհակալություն։ Բարի օր բոլորին։ Բարի օր։